այսօր դիմում են նաև գործողման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կօգտվեմ իմ հարց վարորի իրավունքից եւ հարց կտամ։ Հարցս ուզում եմ ուղղել արտաքին գործերի նախարարին, պարոն Միրզանին։ Պարոն Միրզան, երեկվա մեր բուրըն փակ քննարկումից հետո ընդդիմադիրներից մեկը ասել է, որ դուք շատ վախեցած էիք եւ դրա վրա կառուցել է իր ամբողջ հարցազրույցը, այսօր էլ իրանք երևի դրա պատճառով չեն եկել։ Եթե կուզենաք, ես շատ կուզենամ դուք մեկնաբանեք, որովհետև երեկվա մեր փակ հանդիպումից չգիտես թե ինչու, չնայած մենք պայմանավորվել էինք, որ հանդիպումը փակ է, բայց հնչում են միայն մեր ընդդիմադիր գործընկերների մեկնաբանությունները։ Ես կուզենայի նաև անդրադառնալ երեկվա մեր հանդիպմանը, եթե որքանով որ ճիշտ կգտնեիք։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի շատ անսպասելի արտաքին գործերի նախարար Արադ Միրզյան, համեցեք պարոն Միրզյան։ Շնորհակալ եմ պարոն նախագահ հարցի համար։ Իրականում այն Բաքուն, որտեղ ես մեծացել եմ, քո դիմաց չարտահայտվող, բայց հետևից հոխորտացող մարդկանց շատ կոնկրետ քաղաքական գնահատական էին տալիս, ես ձեռնպահ կմնամ այդ գնահատականը հնչեցնելուց, որովհետև հարիր չեմ համարում խորհրդարանին, բայց ես ուրիշ դրվագ եմ հիշում և ուրիշ կերպ։ Ես հիշում եմ, որ երբ ես խոսում էի և պատասխանում էին դիմադիրների հարցերին, նրանք նեղսրտում էին, որ ես նունաթ եմ գալիս իրանց վրա, մեղադրական տոնով եմ խոսում, բայց ինչ-որ ոչ մի կերպ չեմ հիշում, որ որևէ մեկը ասել ես ինչ վախեցած եք խոսում, պարոն Միրզյան։ Շնորհակալություն էին հայտնում, այո, բայց որևէ մեկը չէր ասում վախեցած։ Հիմա, բայց սա ձևի մասին, ես ուզում եմ այդ հայտարարության, այդ մեկնաբանության բովանդակությանն էլ անդրադառնամ։ Ես երեկ օգտվելով այն հնարավորությունից, որ նիստը փակ է և այն, ինչ որ կասվի իմ կողմից, հասանելի կլինի միայն Հայաստանի քաղաքական դաշտին, մասնավորապես խորհրդարանական ընդդիմության, և չի հասնի այլ մայրաքաղաքներ, փորձեցի ռացիոնալ բացատրություն տալ, ռացիոնալ երկխոսություն ծավալել նրանց հետ, բացատրելով, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցություններում, այդ թվում և առաջին հերթին սահմանազատման վերաբերյալ բանակցություններում կարող է առաջնորդվել կամ հենվել միայն լեգիտիմության հիմքերի վրա, մենք կարող ենք խոսել, պահանջել, հիմնավորել այն, ինչ որ իրավականորեն ամուր է, մենք չենք կարող մեզ թույլ տալ և մեզ պետք էլ չի հիմնավորել բաներ, որոնց իրավական հիմքերը մենք չունենք։ Այդ մարդիկ էլ կարծես, ինչպես քիչ առաջ մեր գործընկեր պատգամավորը հիշատակեց, եթե բացում ենք փակնիստի ընթացքում եղած խոսակցության տարրեր, այն անշուշտ չբացահայտելով գաղտնի տեղեկատվություն, այդ մարդիկ էլ ընդունում էին, որ համենայն դեպս դա իմ տպավորություններ, ընդունում էին, որ Հայաստանի Հանրապետությունը ընդունում էին սահմանի գոյությունը, որոշ գործընկերներ իրենցից նույնիսկ գիտեին այդ սահմանը որտեղով է անցնում, և այլն, և կրկին նիստից հետո այդ հոխորտանքները անիմաստի համարում առնված։ Շնորհակալություն, պարոն Միրզյան, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ իրոք արդար չի, որ նիստի ժամանակ մեկ մի բան են խոսում, դուրս են գալիս ուրիշ բան են խոսում, դենց մարդկի չամնում ուզած չուզած բաց անի կամ նստի ու պատմի, թե իրենք ստեղ ինչպես էին իրենց պահում, այն ու ամենայնիվ շնորհակալություն, պարոն Միրզյան, եթե ավելացնելու բան չունեք։ Շնորհակալություն, պարոն Միրզյան, հաջորդ հարցի համար Էդգար Հակոբյան, համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն, արգելի մեծարգով վարչապետ, կառավարության գործընկերներ, հարցս ուղղում եմ տարածքային կառավարության։